Ես քեզ շնորհակալ եմ։ Դու քո խոսքի տերը եղար Աբել։ Իսկապես շնորհակալ եմ։ Բայց մնացածը ես կորոշեմ։ Այդ իմ գործն է։ Ուրիշ բան կա ասելու։ Ոչ մի բան ոնց ասես։ Եթե էլ բան չունես ասելու, կարաս գնաս Աբել ջան։ Մենակ ես գիտեմ, թե ինչքան եմ մեղավոր, ինչքան եմ տանջվում, մենակ ես գիտեմ։ Ատում եմ քեզ, հա ատում եմ քեզ Էդո։ Նորություն չես ասում։ Ատում եմ քեզ Էդո։ Սպանելու եմ քեզ, գիտես։ Քեզ էլ Պետրոսին էլ մի օր սպանելու եմ, պրծնեմ։ Ահա, հաստատ։ Առաջինը քեզ եմ սպանելու Էդո։ Դա դու իմացի։ Առաջինը քեզ, հետո Պետրոսին, հասկացար։ Հանգստացի Մարտա։ Սզվում եմ երկուսիցդ էլ, սզվում եմ! Մարտա, քեզ ասում եմ հանգստացի։ Սպանելու եմ քեզ։ Մարտա, կսպանես, ահա, համաձայն եմ։ Մենակ հիմա հանգիստ նստի տեղ հասնենք, թե չէ երկուսից սպանելու։ Դու գիտես կատակ եմ անում Էդո, հա? Մտածում ես ստից խոսում եմ։ Հիշի Էդո։ Սպանելու եմ քեզ էլ, Պետրոսին էլ։ Ես էլի տարբերակ կգտնեմ դուրս գալու այդ անիծված տեղից։ Լսեցիր։ Հաստատ կգտնեմ։ Հանոյ։ Տանը չի, չէ։ Չէ, գնացել է։ Պարզ է, ես արդեն սկսեցի անհանգստանալ։ Չգիտեմ ումից իմանամ ինչ ա եղել։ Որ գա կզանգես, որ ես գնամ։ Լավ։ Լիլ, մի անհանգստացի, ամեն ինչ նորմալ կլինի։ Որ մի բան իմանաս, ինձ կզանգես, կասես, եղա։ Ես մի քիչ հետո պետք է դպրոց գնամ, այսօր գնահատականներն ենք իմանալու։ Էդո։ Էդո ինձ լսի։ Ինչ ա եղել Մարտա։ Էդո շատ եմ խնդրում էլի։ Պապային կասես Ռուզանին չսպանի էլի։ Էդո ես գիտեմ, որ դուք Ռուզանին հանգիստ չեք թողնի։ Ես գիտեմ, որ պապան չի թողնի, որ ինքը գնա հանգիստ ապրի։ Մարտա, հանգստացի, ոչ մեկ չի պատրաստվում կոր Ռուզանին սպանի։ Չնայած որ ձեռս ընկներ, ես գիտեի ինչ կանեի։ Ես ձեր մեթոդներին ծանոթ եմ։ Շատ եմ խնդրում էլի պապային կասես Ռուզանին ձեռք չտա։ Կասես Էդո։ Դու գոնե հասկանում ես, որ այդ Ռուզանը քեզ ուղիղ տարել էր վտանգի բերանը։ Դու պատկերացնում ես ինչ կարար ձեր հետ լիներ։ Կասես չսպանի, Ռուզանին ձեռք չտաք։
Բարև երեխեք։ Բարև ձեզ։ Բայ բարև Լիլ ջան։ Ոնց ես, արդեն լավացել ես։ Հա, արդեն ինքնուրույն կարողանում եմ քայլել։ Արդեն լավ եմ ապրեք։ Ասում եմ այսօր վերջապես գնահատականները կիմանանք։ Ես արդեն տրամադրված եմ, բայց որ վատ է լինելու ամեն ինչ։ Դու շատ սխալ ես տրամադրված։ Լավ է, էլի ամբողջ տարին սովորենք ու վատ գնահատական ստանանք։ Հա դե ձեզ ինչ կա, դուք ձերը կստանաք, բայես։ Արմանը այս անգամ էլ որ լավ գրած չլինի, հաստատ լավ չլինի իր համար։ Իդեպ ուրա։ Ով գիտի։ Երևի չի համբերել մինչև գնահատականներն իմանա ու տուն է գնացել, իր հանգիստը վայելի։ Հա, իհարկե, խեղճ երեխան ամբողջ տարի չարչարվել է, չէ։ Այս ոնց որ իմ մասին եք, հա, խոսում։ Ակոջներս արդեն վառվավ։ Արման, մենք էլ քեզնից լավ բան ասում ենք, ափսոս եկար խանգարեցիր։ Ու արդեն մտածում ենք, էլ դու չես գա։ Աստեղ, ոնց կարամ ես չգամ։ Այս իմ համար մի հատ մեծ առիթ է ձեզ էլի տեսնելու համար։ Արման, փաստորեն կարոտում ես, հա։ Բա ոնց։ Մի տեսակ անսովոր է, ասենք զարթնում ես, էլ դասի չես գալիս, դասի չես նստում։ Չես արտագրում, դասից չես փախնում, դա լավ սա։ Կռիվ չես անում, դա ամենակարևորն է, էլի։ Այնա, կռվի անում տվեցի եկան նայի։ Այս արդեն ոչ բար է, ոչ բար լուս, հա։ Հասկացանք, ասենք, ավարտեցինք, պրծանք, գնացինք։ Բայց դա ձևը տենց չի, էլի։ Վերջ-վերջ որ նստարան ենք կիսել, գրատախտակ ենք կիսել, կավիճ ենք կիսել։ Այ։ Այս Արմանը վրաս ոնց է ազդում, միա չպոտոտվեմ սրան ասեմ, հիշացնեմ իրա պատմությունները ոնց էր հետևիցս ընկած։ Բացարձակ ուշադրություն մի դարձրու։ Ասենք չես զգում, որ ընդհանրապես պետք չի իմա սրանց հետ կռիվ անել։ Ինչ ես բերանները լեզու դնում։ Տեղից է սրանք չեն մոռացել վերջի դեպքում, ուզում ես անընդհատ երեսով տան։ Ինձ բացարձակ չեն հետաքրքրում իրանք։ Լավ երեխեք, չբարձրանանք, տեսնենք ինչ ենք ստացել։ Երեխեք, ինչ լավ է ձեզ ստեղ տեսա, մեր դասարանից մարդ չեք տեսել։ Քո դասընկերները ոնց որ արդեն վերև են գնացել։ Հա, շատ լավ, դե հետո կասեք ինչ եք ստացել։ Վայ, Լիկ, բարև, լավ ես։ Հա, լավ։ Լսի, դուք տեղափոխվել եք։ Հա։ Ես էլ ձեր մեքենան տեսա, բայց կասկածում էի, որ դուք եք, մենք էլ ենք այդ թաղամասում ապրում։ Պարզա, բուջուր եք ունեցել։ Չէ, ինչ բուջուր։ Ոնց, ես անընդհատ տեսնում եմ մամայի երեխու հետ քայլելուց։ Շատ համով է, ուղղակի մամատ ինձ չի ճանաչում, թե չկմոտենայի կսիրեի։ Աննա ջան, գիտես երևի ինչ-որ բան շփոթում ես։ Լիկան մի հատ մեծ աղբեր ունի ու վերջ։ Ես Լիկայի ծնողներին լավ եմ ճանաչում։ Լիկան չես սուս մնացել։ Ինչա խոսում։ Բա ձեր տան երեխան ով է։ Հեսա, հաստատը շենքն է։ Հիմա որ եկել հասել եմ, ինչ եմ ասելու։ Մարդ չգիտի որտեղից սկսի, ինչ հարցնի։ Եկել եմ մորս սիրածի տեղը ճշտեմ։ Կներեք, կսպասեք մի րոպե։ Կներեք, մի բան հարցրեմ, էլի։ Դուք այս շենքում եք ապրում։ Հա, վաղուց։ Դուք կարեք ինձ օգնեք։ Ասա, տղա ջան։ Ձեր շենքում Արթուր ապրում, ես իրան եմ ման գալիս։ Ճանաչում եք իրան։ Արթուր։ Հա։ Բայց հաստատ է շենքում ապրում։ Ես Հասեն են տվել, ձեր շենքի Հասենը։ Չեք հիշում իրան։ Հա, մեր շենքն է։ Երկչի հետ ես, երկիչ Արթուրին ես փնտրում։
ամենայն հավանականությամբ երգիչ է։ Հա, հիշեցի, ոնց իրան չի ճանաչում, տղա ջան, հայտնի երգիչ էր։ Մի ժամանակ բոլորը հավաքվում էին, ստեղ որ իրան լսեն, գիտեք ինչ հայտնի երգիչ էր։ Եթե ինքն է, ուրեմն ստեղ չի, վաղուց ստեղ չի։ Հա, երևի իր ժամանակվա երգերը չեմ հասցրել լսել, իրան չեմ ճանաչում։ Իսկ ուր է հիմա կարող է իմանաք։ Հետո չիմացանք ինչ եղավ։ Ոչ երգում էր, ոչ տուն էր գալիս, հետո ուշուշ էր գալիս։ Ապասանեն տունը ծախել է, հա։ Բայց կարող է որևէ տեղեկություն ունենեք իր մասին։ Չէ, տղա ջան, արդեն մոռացել էի, ոչ ասեք, ըսկի չէի հիշելու։ Լավ, այսքանի համար էլ եմ շնորհակալ, ապրեք։ Տղա ջան, մի րոպե։ Ինչ-որ բան հիշեցիք։ Ինքը որ անետացավ, ծնողները արտասահմանում են, հարևաններն ասում են, որ ինքը փող է հավաքում, շատ վատ վիճակում է, նույնիսկ մետրոյի տակ է կանգնում նվագում։ Փաստորեն ստեղ է, հա։ Դե տենց են ասում։ Հա, Հայաստանում է, բայց զարմանում եմ, ոնց չես ճանաչում։ Չեմ հիշում։ Այդքան բան։ Դե, այսքան էր, տղա ջան, էլ ոչինչ չեմ հիշում, բան չունեմ ասելու։ Շնորհակալ եմ շատ օգնության համար։ Հաջողություն։ Լիկա, ես ինչ է խոսում։ Հալավ կներես, ես ինչ իմանայի, որ հարցս տենց կնեղացնի քեզ։ Ուղղակի երախուն տեսա։ Մի շարունակի։ Կներես, Լիկ։ Ձայնդ կտրի։ Ու առհասարակ, ձեր դասարանում դուք դες ինչ եք թույլ տալիս, չեմ հասկանում, իմ ընտանիքն եք վերցնում դնում, իմ բան չունեք, իմ ընտանիքն եք քննարկում։ Բայց ես ուղղակի ուզում եի շնորհավորել։ Ինձ քո շնորհավորանքը պետք չի պահի քեզ քո շնորհավորանքը։ Իբր ստեղ ինչ կար, որ սենց ոգևորվեցիր։ Ձենդ կտրի, դու ով ես, որ ինձ սովորացնես, ես ինչ անեմ։ Լիկա, հանգստացի, ես քեզ ոչ վիրավորել եմ, ոչ էլ բան եմ ասել։ Ես վայրենին ով է։ Վայրենի։ Ով է վայրենի։ Զզվում եմ քո նմաններից։ Զզվում եմ։ Իա, Լիկա ջան, այս արդեն քննությունները քեզ չի հետաքրքրում, հա, ոնց որ։ Գնա, հա։ Նեղված ես, չէ, Լիկա ջան։ Լավ չի, չէ, որ անծանոթ մարդիկ բոլորի մոտ քո անձնականից են խոսում։ Լավ չի, չէ, այդ Լիկա։ Գիտես ինչ, զզվում եմ քո նմաններից էլ, քեզանից էլ։ Նորն չկա, դու ինչ ես կանգնել, գնան գերուտ ասի, հանգարց իրան մոստից բանից չքցի։ Կարա սուս մնաս, սուս մնա։ Հա, բայց Յանուխին նեղվա որ։ Դե բայց ամեն դեպքում լավ բան չստացվեց։ Շատ էլ լավ է, հա, իրան տեղն է։ Ինքը ոնց է այդքան ուրիշներին կպնում։ Հա, բայց ես այդ խոսակցության տեղը չէր։ Հա, բայց մենք ինչ անենք։ Չել ենք դասարան երեխեք։ Հա, եկեք գնանք։ Գնացինք։ Լիկա, սպասի մի րոպե։ Լիկա, հանգիստ թողեք ինձ, խնդրում եմ, չեմ ուզում ոչ մեկի տեսնել։ Ուր ես գնում, կարաս ինձ բացատրես։ Տուն եմ գնում, տուն։ Ուր ես գնում, այս վիճակով։ Դու քո վիճակը տեսել ես։ Ինչ ես ուզում որ ասեմ։ Ինչ ես ուզում որ լսես, ասա։ Ոչ մի բան չեմ ուզում, ոչ մի բան։ Անհանգստանում եմ քո համար, հասկացի, չեմ ուզում որ մենակ մնաս այս վիճակում, մի հատ կարաս ուշքի գաս։ Քեզ ինչ ա թվում։ Քեզ ինչ ա թվում, պետքա գնամ ինձ կշքցեմ։ Ապուշեմ։ Լիկա, ես քեզ խնդրում եմ, մի վարքյան հանգստացի բան եմ ասում, կարաս շունչ քաշես ու ինձ լսես։ Հասկացի, ես ոչ մի բան չգիտեի, որ դրանց մոտ գոնե քեզ պաշտպանեի։ Ախր այդ նորությունը շոկ էր, հասկանում ես դու։ Չէ, այդ շոկ չէր, այդ խայտարակությունն է։ Այդ ամենամեծ վատ բանն է իմ կյանքում, հասկանում ես, որ կարար իմ հետ լիներ, դու հասկանում ես, ու այդ ամեն ինչի մեղավորը մամաս է։
Փաստորեն այդ ամեն ինչը ճիշտ է։ Հա, ես չգիտեմ, որ այդ աղջիկը գիտի մեր տան տեղը։ Դրա համար եք Լիկա դուք տեղափոխվել։ Մի րոպե, Լիկա, մի րոպե։ Փաստորեն դու դրա համար չէիր ուզում, որ ես գայի ձեր տուն։ Ախր ես զգում էի, դու ամեն ինչ անում էիր, որ ես հանկարծ առաջվա պես ձեր տուն չգամ։ Անոնա։ Լիկա, բայց ինչ կա դրա մեջ, մի հատ կբացատրես, ինչ ա եղել, նորմալ ասա։ Ու ընդհանրապես ով է այդ երեխեն։ Այդ երեխեն իմ պապայի աղջիկն է։ Դու հիմա պատկերացնում ես իմ վիճակը։ Դու հիմա պատկերացնում ես իմ վիճակը։ Ինչ երեխա, ինչ պապա, ինչ ես խոսում։ Պապաս կապնված ա եղել մի հատ կնոջ հետ, ումից որ երեխա ա ունեցել։ Ու հիմա այդ երեխեն է անտեր երեխուն մամաս պահում ա։ Լիկա, մի րոպե։ Մի շարունակել, հիմա եմ հասկանում ինչի համար էիր, դու ամեն օր տենց ագրեսիվ, ինչ էր, տենց գժված։ Բայց ինչ գործ ունի այդ երեխեն ձեր տանը, ինչի ա ձեր հետ մնում։ Այդ երեխուն մաման մահացել ա։ Ու իմ պապան այդ երեխուն բերել ա մեր տուն։ Որովհետև իմ մաման մեծահոգի կին ա։ Հասկանում ես։ Լիկա, մի խոսա էլի տենց բաներ, մի հատ կարաս ուշքի գաս։ Ինչ։ Մենակ չասես, որ ես անխիղճ եմ, որ ես հոգի չունեմ, որ այդ երեխեն մեղք ա, որ ես պիտի իրան խղճամ, որ ինքը մամա չունի, որ ինքը փոքր ա։ Բա ես մեկը ինձ հարցնում ա, ես մարդ չեմ, ես գացոմուկներ չունեմ, ես էմոցիա չունեմ, ես ինձ լրիվ իմ տնեցիկ անտեսել են, դու հասկանում ես։ Իմ մաման առավոտից իրիկուն է երեխուն նազն ու տուզն ա տանում, ինձ բանի տեղ չի դնում, չես հասկանում։ Ու ամենակարևորը գիտես որն ա, որ ես ամեն ինչի նախաձեռնողը հենց իմ մաման ա։ Իմ մաման։ Չգիտեմ ինչ ասեմ, Լիկ։ Ինչ կարաս, ինչ է ասես, դե հիմա պատկերացնում ես։ Ասա Աննա, ես ինչ ես, ինչ մի եկար ամբողջ դասարանի մոտ խայտառակարեց իրայի ապուշ։ Հիմա այդ գերազանցիկները ընդեղ դասարանում միսս են ծամում, ախրանիկներով, քննարկում են, ոնց կլինի Լիկայի ընտանիքում հիմա վատ շրջան ա, դու տեսար այդ Լիլիթի դեմքը։ Ես քեզ խնդրում եմ, կարաս գոնե մի վայրկյան դրանց մասին մոռանաս ու թեթև ապրես, Լիկա։ Ես այդ Աննային նենց կսպանեմ, ոնց կսպանեմ ես դրան։ Է հետո, բա վերջը։ Այդ դպրոց էլ չեմ գնա, թե դու ուզում ես կարաս գնաս գնահատականներդ իմանաս։ Ես չգիտեմ դու ինչ ես ուզում անես, բայց իմացի, որ ես միշտ քո հետ եմ լինելու։ Դե ես գնում եմ գալիս ես։ Ուր։ Արի կասեմ։ Սպասի գալիս եմ։ Խապեցի, կարծում եք, ձեզ պետք է տան, չեք սպասում Հակոբից։ Իսկ կտավ ինձ մոտ, ձեզ մոտ չի, ինձ մոտ են։ Չեք սպասում, հա? Հակոբից չեք սպասում։ Խապեցի, ավարեցի, ազեմ չեք։ Ես պետա ձեզ մոտ լինի։ Հակոբ,
Հակոբ այստեղ ես։ Ինչ է։ Ինչու ես եկել։ Ինչու ես առանց զգուշացնելու գալիս։ Ես աշխատում եմ։ Չեմ ասել մի եկեք, մի հանգարեք ես գործ եմ անում։ Ինչու ես եկել։ Առանց զգուշացնելու ինչու ես եկել։ Հակոբ ես խմած ես։ Հա, խմած եմ։ Հետո Հիմա ինչ է։ Ինչու պետք է բան լինի որ խմեմ։ Ուղղակի սիրտը ցանկացել եմ խմել եմ։ Ինչու պետք է քեզ հարցնեի խմեմ թե չէ։ Հակոբ չես ամաչում։ Դու ինձ բան էիր խոստացել։ Էս ի՞նչ է քո վիճակը։ Ինչ է իմ վիճակը։ Ինչ է իմ վիճակը, ինչ է։ Խմել եմ, ասել եմ որ այստեղ ոչ ոք չմտնի։ Դուրս արի, ինչ ես եկել, դուրս արի։ Ես դուրս չեմ գա, շատ լավ գիտես, որ ես նաև իմ արհեստանոցն է։ Քեզ ասում դուրս արի։ Ինչ, որ դուրս չգամ, ինչ ես անելու, խփելու ես։ Խփի, գիտես որ չեմ վախենում։ Էստեր։ Ինչ, Հակոբ։ Ինչ։ Ես քո փոխարեն գետինը կմտնեի, ես ինչ է քո վիճակը, կասես։ Տեսել ես քեզ հայելու։ Ինչ ես դարձել, կասես։ Դու ինձ բան էիր խոստացել։ Լավ լսի, ինչ եմ ասում, հասկանում ես, դու քո կյանքը կործանում ես։ Ես գնացել էի, կարայի հանգիստ ապրեի ինձ համար իմ երեխու հետ։ Դու ինձ խնդրեցիր, ես եկա, չէ։ Ու ինչ ասեցիր ինձ։ Խոստացար, որ ոչ մի կաթիլ, չէ, ոնց կլինի, դու հարբեցող ես, դու չես կարող փոխվել, Հակոբ։ Այդպես մի խոսիր։ Ինչ։ Դու ոչինչ չգիտես, դրա համար ես այդպես խոսում։ Ես հարբեցող չեմ, դու ոչինչ չգիտես։ Ասա իմանամ։ Ոչ մի բան չես ասում, Հակոբ։ Փակվել ես քո մեջ, ինչ ես դարձել, կասես։ Դու քո նկարները։ Տեսել ես թե ես կյանք ինչ ես վերածել։ Տեսել ես թե տանն ինչ ես անում դու։ Դու լուսամուտ փակել ես։ Ինչ ես անում։ Բոլորս վախեցած ենք ես տան մեջ քայլում։ Երեխեն էլա վախենում։ Ինչ է քո արածը, ինչ ես անում դու քո կյանքի հետ։ Ոչ մի բան չես խոսում։ Պետք չէ որ խոսեմ։ Պետք չէ։ Ինչի՞։ Այն ժամանակ գալիս նկարներդ նայում էի, հիմա չես թողնում արհեստանոց մտնեմ, ինչ է քեզ հետ կատարվում, Հակոբ։ Պետք չի էստեր։ Չես թողնում նկարներդ նայեմ, ինչ է քեզ հետ կատարվում, կասես։ Չեմ ուզում ասել։ Պետք չի, ոչ մի բան չի կատարվում, ոչ մի բան չի եղել։ Հա, ճիշտ է, այն ժամանակ ես քեզ պետք էի։ Պետք էի որ նկարներդ նայեի։ Իսկ հիմա էլ քեզ պետք չեմ։ Դու ես ու քո նկարները, Հակոբ։ Դու ամեն ինչ չափազանցում ես։ Ոչ մի բան չի պատահել, դու չափազանցում ես ամեն ինչ։ Չէ, Հակոբ, դու ահավոր ես փոխվել։ Ես չգիտեմ դու ինչի ես վերածվել, դու հրեշ ես դարձել, Հակոբ։ Չես թողնում տանը նորմալ շարժվենք, երեխեն քեզնից վախենում է, ես էլ եմ քեզնից վախենում։ Ամեն ինչ նորմալ է, դու չափազանցում ես, ամեն ինչ նորմալ է։ Չէ, Հակոբ, չէ, էս նորմալ չի, էս ընտանիք չի, սա տուն չի, մենք լրիվ ուրիշ բան էինք, չէ երազում, նորմալ սիրուն ընտանիք, հիմա ինչի ես վերածվել, կասես, դու քեզ կողքից նայել ես, Հակոբ, դու փոխվել ես, ահա որ փոխվել ես, Հակոբ, ես նորմալ կյանք եմ ուզում, ես խաղաղություն եմ ուզում, իսկ դու ես նկարները։ Ես կգնամ, Հակոբ, կգնամ դու հանգիստ ապրի ես միջավայրում։ Այսինքն դու ինչ ես ուզում ասել։ Կգնամ, ուղղակի կգնամ։ Լիկա շատ ենք սենց սուսուպուս քայլելու։ Ինչքան որ պետք է։ Սևակի ապուներ, մենակ ես սա իմ գլխին պակաս հիմա։ Ուրա։ Մենակ չասես, որ չտեսար։ Դե որ ասում եմ չտեսա, ուրեմն չտեսա ինքը չէր արի։ Արի հեսա ես քեզ կասեմ, որ ինքն էր։ Ուր գամ։ Արի կասեմ, որ գաս։ Գալիս եմ, բայց հաստատ ինքը չէր։ Չեմ տանելու քեզ կորցնեմ, արի։ Լավ Լիկա, գալիս եմ։ Չէ, Էստեր, դու չես կարող։ Իհարկե կգնամ, Հակոբ։ Քեզ համար մեկ չի։ Ես գիտեմ, որ խանգարում եմ քեզ։ Դու ինձ չես խանգարում,
Ես ձեզ համար եմ ապրում, քո Մարիամի, դուք ինչ չեք խանգարում, ես... Հակոբ, ահա որ փոխվել ես, տարօրինակ մարդ ես դարձել։ Խնդրում եմ Հակոբ, թող ես հանգիստ իմ կյանքով ապրեմ, դու էլ գնա քո կյանքով ապրի, դու ու քո նկարները։ Հետո ես ինձ մի տեսակ մեղավոր եմ զգում։ Ինձ թվում է ես եմ պատճառը, որ դու այս վիճակի մեջ ես հայտնվել։ Չէ, դու մեղավոր չես, մենակ ես եմ մեղավոր։ Մենակ ես եմ մեղավոր, ես ուզում ես պատմեմ։ Հա։ Ախր ես զգում եմ, չէ, որ դու ինչ-որ բան ես թաքցնում։ Ասա, Հակոբ։ Լավ։ Ասա։ Աբրահամը ինձ մի նկար պատվիրեց։ Հա, բայց դու խոստացել էիր, որ էլ Աբրահամի հետ գործ չես անելու։ Խոստացել էի, բայց այնքան լավ բան էր, գումարել էր առաջարկում, մեծ գումար էր ու գործն էլ դուրս եկել էր։ Հետո։ Հետո նկարեցի, ավարտեցի։ Հակոբ, բայց այդ գումարը տուն չի մտել։ Հողի համար ես այս վիճակում, Հակոբ։ Չէ, փողի հարցը չէ, երկրորդական է, ուրիշ բան կա։ Ու ինչ է եղել։ Աբրահամը պատվիրել էր, որ մի արտանկար անեմ օրիգինալից։ Հա։ Ես 2 արտանկար արեցի և օրիգինալը պահեցի ինձ։ Մի րոպե, բայց ինչի 2, ասել էր 1-ը։ Ինչի համար։ Շատ եմ հավանել այդ նկարը և 2 արտանկար արեցի, տվեցի իրեն, ինձ պահեցի այդ օրիգինալը, դուրս շատ էր եկել։ Իսկ ում նկարներ կասես։ Տիրամայրը, Սուրենյանցի։ Էստեր, ես չէի կարող, այդ նկարից կտրվել չէի կարող, շատ էր դուրս եկել։ Հակոբ, դու լրիվ ցնդել ես, հասկանում ես ինչ ես արել, այդ նկարը հիմա որտեղ է։ Հակոբ, այդ նկարը պետքա տնից հանել։ Հասկացի, այդ նկարի հետևից մարդիկ կգան։ Հիմա եմ հասկանում քո վախի վիճակը ինչից էր։ Հակոբ, պետքա տնից ուղակի հանել։ Դու հասկանում ես ինչ կրակի մեջ կգցես, ինձ էլ մեր երեխուն էլ։ Ես ուզում էի նկարը հանել, բայց չեմ կարողացել, ես հենց առաջին օրվանից այնպես եմ տարվել այդ նկարով, որ ոչ ուզում էի Աբրահամին տալ, որտեղ նա բան չի հասկանում այդ նկարից, ոչ մի բան չի հասկանում, իրեն համար մեկ է, ես իմ 2 արտանկարը տվել եմ եւ վերջ ինքը գիտի, թե օրիգինալը իր մոտ է, բայց ինձ մոտ է օրիգինալը, ես չեմ կարող այդ նկարը ոչ մեկի։ Հա, բայց դու խաբել ես, Հակոբ, խաբել ես, վերջ, այդ չի քննարկվում այդ հարցը։ Այդ նկարը պետքա տնից հանել։ Դու մեզ պատմության մեջ ես գցելու։ Կգան քո հետևից, հասկանում ես, քեզ կարող չեմ ուզում անգամ բարձր ասեմ ինչ կարա լինի։ Հակոբ, ես քեզ խնդրում եմ, որոշում կայացրու, հա։ Ես չեմ կարող։ Էստեր, դու չես պատկերացնի։ Ես չեմ կարող, դա տիրամայրն է։ Ցնդել ես դու։ Հակոբ, դու լրիվ ցնդել ես։ Հակոբ, դու քեզ կողքից չես նայում, ես ինչ ես անում։ Իսկ ես իրենց համար մեկ է, իրատ չեն հասկանում, չեն հասկացել, որ նույնիսկ արտանկար է, հասկացիր, տիրամայրն է, ես չեմ կարող։ Վերջ, Հակոբ, կողմնորոշվի, որոշի ով է քեզ համար թանկ, այդ նկարը թե քո ընտանիքը։ Դուք թանկ եք ինձ համար, բայց ես չեմ կարող, դա լավ, ես
Ես մի բան կմտածեմ, ես կփորձեմ։ Բարև Պետրոս։ Բարև Աբեջանից։ Ինչ կա, ոնց ես։ Գործի էի իջնում, ասեցի գամ տեսնեմ ոնց ես։ Կլուբից ինչ կա, գործերը առաջ գնում են։ Կամաց, շատ բան կա անելու, ծանոթանալու, բացատրելու, բայց սաղ կհասցնենք։ Դե կհասկանաս, դուք պրոբլեմ չկա։ Ամեն ինչ կընկնի տեղը։ Գիտեմ, որ վստահում ես, շնորհակալ եմ դրա համար ու ամեն ինչ կանեմ, որ սպասելիքները արդարացնեմ։ Հասկացել չեմ ուզում այդ կլուբի աշխատանքներով տարվեմ, օգնել եմ։ Ես ուզում եմ մենակ իմանալ, որ գործերը լավ են գնում, թե չէ։ Պետրոս, իսկ Մարտան ոնց է։ Մարտայի թեման փակ է ապել։ Ես քեզ շատ շնորհակալ եմ քո արած գործի համար, բայց էլ այդ թեմայով չխոսես։ Ես ուղղակի ուզում եի այդ իմ անձնականն է ապել։ Ես իմ անձնական գործերը ոչ մեկի հետ չեմ քննարկում։ Դա իմ գործն է մենակ, բայց թեման փակվեց։ Այդ Մարտայի թեմայով ոչ մի անգամ ոչ մի բան չասես։ Ոնց կասես։ Կլուբ էիր գնում, չէ։ Դե լավ չի, որ ղեկավարը ուշանում է։ Գնա։ Կորանարա դրանք։ Դե չեմ մնա, բայց հո ես սենց դիլոյին է չեմ տնարա։ Քեզ տենամ սևակ։ Դու էլի ստեղ ես։ Եկել էի տենայի ոնց է։ Ու ոնց էր։ Իմանամ էլի ոնց աղջկանից պատմեմ։ Այսքան պատմությունից հետո ինչ ես ուզում որ լինի, վատ ապեր։ Այդն է։ Դե ասա ով մարդ է, իման աղջիկ ունենար լավ լիներ։ Հա, աղջիկը բա ոնց է։ Վատ։ Ինչեր տարած հասցրիկում կես մարդ տարը։ Երեկվա պատմությունը, որ ես նարդի ազնիլ ապեր։ Դերով չեմ գտնում։ Մարտայի մասին ես մտածում։ Այ ախպեր ավելի լավ է քո մասին մտածես։ Էդ էլ կա։ Որովհետև այն տղու թեման չի մոռացվել։ Հաշվի սպանություն կա վրա։ Բայց ասեմ, որ Մարտան էլ քեզ չի մոռացել։ Ոնց կմոռանա, աչքի առաջ մարդ եմ խփել։ Այդ թեման չի։ Այսինքն սկզբում ասում էր հանգարց Ռոզիկ ինչ սպանեք, հետո էլ ասաց, որ Աբելին խնդրում եմ բերեք իմ մոտ, հետո ուզում եմ խոսամ։ Ինչ։ Չգիտեմ։ Պետրոսին հաստատ դուր չի գալիս այս թեման։ Ես Պետրոսին ասել եմ։ Այդ զարմանալի կլիներ, եթե Պետրոսը թողար, որ մարդ մտնի իր աղջկա մոտ։ Իզուր ասացի, աշկիս Պետրոսի դուրը չեկավ։ Հասկանում եմ։ Նենց որ թեման փակ է, մեր համար։ Լավ,
Գնամ դու էլ քո գործերով եղի։ Կզանգեմ։ Ինչ է այդ աղջիկը ինձնից ուզում չեմ հասկանում։ Երկար եմ սպասելու զանգիդ։ Ես քեզ ասել էի, չէ, որ չեմ զանգելու։ Իսկ ես ասել էի, որ սպասելու եմ պատասխանիդ։ Լսի, ես իմ որոշումը չեմ փոխի։ Հետևանքները գիտակցում ես, չէ։ Դու լսի։ Դու լսի, ես քեզ մեծահոգաբար 24 ժամ եմ տալիս։ Ուրիշ ժամկետ չի լինելու։ Նայի, որ ընտանիքիդ չհասնեմ։ Ալո, դու լսի ընտանիքիս հետ գործ չունես։